Հարցս ուղղում եմ, պարոն վարչապետ, ձեզ։ Վերջի 8 տարիներին Հայաստանի Հանրապետությունում շատերը մոռացել են, որ երբ որ իշխանությունը փոխվեց եւ եկավ նոր իշխանություն, Հայաստանի Հանրապետությունում տարիներ շարունակ ավելացած արժեքի հարկը չէր վերադարձվում տնտեսությանը, եւ տնտեսությունը շատ ծանր վիճակում էր, շրջանառու միջոցներ չուներ։ Այդ ժամանակահատվածից երեք կարևոր սկզբունքային խնդիր ա լուծվել։ Դա եղել է ավելացած արժեքի հարկի վերադարձը, եղել է հավասար պայմանները, որը որ սկզբունքային ա եղել եւ Հայաստանում մինչեւ այսօր հավասար պայմանների համար պայքար ա գնում, կառույցները, որոնք որ պետք է հետևեն այդ ամեն ինչին, բավականին բարձր մակարդակով հետևում են։ Երրորդը դա սուբսիդավորումն ա եղել, որը որ տնտեսությանը մեծ գումար ա տրվել եւ սուբսիդիաների տալու արդյունքում բավականին մեծ զարգացում ենք ապահովել, 21,000 սարքավորում ա եկել Հայաստան, եւ այդ 21,000 սարքավորումը սկսել է գեներացվել, սկսել է ավելացած արժեքի հարկ տալ, սկսել է աշխատավարձ տալ, սկսել է վճարել տարբեր ծառայությունների համար։ Հիմա, բայց շատ ժամանակ մեր մասնագետները, որոնք որ աշխատում են պետական մարմիններում, օրինակ, մենք հիանալի մասնագետներ ունենք գյուղատնտեսության, որոնք որ ոչ մի անգամ չեն վեր կենում ասեն, այս տարիների ընթացքում ինչ կարգի ձեռքբերումներ կա, ինչքան խոշոր եղջերավոր անասուններ կա, ինչքան կաթ ա տրվում, ինչքան կառույցներ ա ստեղծվել, այդ կաթը ինչ ա դառնում։ Ես ճիշտ ասած ժամանակս հիմա մոտենում ա, բայց ես ինչ էի ուզում խնդրել։ Մենք ինչ որտեղ թերանում ենք, օրինակ, ճյուղերի, ոլորտների, միկրոոլորտների վերլուծություն չենք անում։ Այդքան գումար պետությունը տալիս ա, պետք է հասկանանք, այդ սարքավորումը քանի տոկոսով իր արդյունքը տվեց։ Դուք պատասխանեք, ես չեմ ուզում ժամանակը խախտեմ, ես եւս Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Սուքիասյան, հարցի համար։ Տեսեք, մենք ընդունում ենք ծրագրեր, որոնց տակ դրված է կոնկրետ բովանդակություն։ Ցավոք, ի սկզբանե չենք կարող երաշխավորել, որ բոլոր ծրագրերը կլինեն նույն արդյունավետությամբ։ Դրա համար մենք ինչ սկզբունք ենք փորձում իրականացնել։ Մենք ասում ենք, ծրագիրը ընդունեցինք, որոշ ժամանակ հետո գնանք մոնիտորինգ անենք, տեսնենք ինչ արդյունքներ ա տվել, օգտակար է այդ ծրագիրը, շարունակենք, թե դադարեցնենք։ Դրա համար էլ կան ծրագրեր, որոնք շարունակում ենք հետևողական, ծրագրեր կան, որ դադարեցրել ենք, ծրագրեր կան, որոնք ձևափոխվում են, կերպափոխվում է, այդ թվում ձեր նշած լիզինգի ծրագիրը, որ այս ընթացքում բովանդակային տարբեր փոփոխությունների է ենթարկվել, եւ մենք այստեղ էլ մոնիտորինգի մեր վերլուծական կարողություններն էլ պետք է ուժեղացնենք։ Եւ նաեւ էս է պատճառը, որ մենք հիմա խնդիր ենք տեսնում, այդ թվում ձեր ասած պրոբլեմը լուծելու համար մենք խնդիր ենք դնում, որ եւ կառավարության վաղվան նիստում էլ կքննարկենք պետական համակարգի համակարգում վարձատրությունների կատարողականի վրա հիմնված վերափոխման կամ պիլոտային ծրագիր իրականացնելու, ինչի համար, երկու բանի համար։ Նախ ուզում ենք կառավարության եւ պետական համակարգի կարողությունները մեծացնել։ Հաջորդը մենք չենք նկատում, տեսեք, 2025 թվականին, ուշադրություն դարձրեք, ես 26 թվականի բյուջեի մասին չեմ խոսում։ Այն բյուջեի, որը այս ամիս կատարվելու, ավարտվելու է։ Այս տարի մեր բյուջեի ավելացած մասը 17 թվի համեմատ ավելի մեծ է, քան 17 թվի ամբողջ բյուջեն։ Այսինքն ավելի մեծ է, ոչ թե նույն չափով կրկնապատկվել է, այսինքն 133%-ով այս տարի ավել փող ա մտնելու պետական բյուջե, քան 2017 թվականի ամբողջ բյուջեի եկամտային մասերն ա եղել։ Բայց ծախսային մասերն էլ աճել են։ Բայց նույն պետական համակարգն է ծախսում։ Մենք չենք հաշվում, որ մարդկանց աշխատանքը կրկնապատկվել, եռապատկվել, քառապատկվել է։ Այսօր ամեն մարզպետարանի տիրույթում հարյուրավոր կապիտալ օբյեկտներ կան, եւ ես էլ խնդիր եմ դրել, ասում եմ, մենակ տեսչականը հերիք չի, մենակ պատվիրատուն, քաղշին կոմիտեն կամ տարածքային զարգացման հիմնադրամը կամ ЦԻԳ-ը հերիք չի, բոլորդ պետք է այդ կապիտալ ծրագրերին հետևեք։ Բա դա աշխատանքի ծանրաբեռնվածություն է։ Այդ ձեր ասած ծրագրերի մոնիտորինգը ինքը բացի ծանրաբեռնվածությունը ինքը շատ լուրջ վերլուծական կարողություններ է պահանջում, մասնագիտական կարողություններ է պահանջում, եւ մենք պետք է խոստովանենք, որ այդ կարողությունները միշտ չի որ կան, եւ մենք հիմա մենք խնդիր ենք դրել, որպեսզի պետական հատվածի կարողությունները ուժեղացնենք, որպեսզի ձեր նշած խնդիրները կարողանանք լուծել։ Արձագանք։ Նախ շատ շնորհակալ եմ, շատ ճիշտ, ոնց որ իրականում կա, ճիշտ ներկայացրեցիք, բայց ես պետք է մի քանի հարցում համաձայն չլինեմ։ Առաջինը, արդեն գործիքներ կան, մինչև անգամ արհեստական բանականությունը շատ լավ վերլուծություն է տալի, բայց հետո պետք է ամեն անգամ աշխատես նույն այդ հարցերը տալուց, թվերը տալ։ Ոչ մի վիճակագրություն չի վերլուծվում տարբեր համակարգերին, որոնք որ պետք է վերլուծեն։ Կա հատված, որը որ վեր են լուծում։ Երբ զանգահարում ես, ճշտում ես, տվյալները իրանց մոտ կա։ Կա հատված, որ տեղյակ չեն, չեն վերլուծում։ Ձեր ասած մեր արդյունքները չեն վերլուծում, որ մենք հասկանանք ոնց դա այնպես անենք, որպեսզի ավելի ավելացնենք։ Խոսքը սրա մասին է գնում, ես կուզենայի, որ եւ դուք ասեցիք աշխատավարձը նայել, ուզում եք գործարքայինին մոտեցնեք, ոչ թե աշխատավարձ լինի, այլ գործարքային, իր աշխատանքից կախված լինի իր բոնուսները, այդ ինչ որ ոնց որ մասնավորում են անում, եթե կա այս արդյունքը, արդյունքի արդյունքում այսքան վճարվում է։ Ես շատ կուզենայի, որ վիճակագրությունը ամեն օր, ամեն ժամ, հետո Հայաստանի առաջի, ներողություն, ես վերջացնեմ, Հայաստանի առաջի ալիքը պետք է այդ մեր ձեռքբերումները, որոնք որ հաստոցն եկել, արտադրանքը տվել, արտադրանքը արտահանվել է, աշխատատեղերը ստեղծվել է, ամեն օր պետք է դրանց մասին խոսան, որ մարդկանց շահագրգռեն։ Ես գիտեմ, վաղը մյուս օրը Հայաստանում հայերը շատ աշխատանք կա, չեն կատարելու։ Դրսից հրավիրելու ենք, այդ աշխատանքը կատարեն այլ երկրներից։ Շնորհակալություն։ Պարոն Սուքիասյան, դրա համար եմ ասում, ասում եմ, ժողովուրդ, կարող է հերիք է Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան անենք, որովհետև ժամանակը դրա վրա է գնում, այդ ձեր ասած ընդգծումները, ձեռքբերումները մենք չենք կարող ներկայացնենք։ Եվ տպավորությունն է, որ առավոտից իրիկուն զբաղված ենք դրանով, ասում եմ, իհարկե ընդդիմության մեր գործընկերների սադրանքին տրվում ենք, որ իրանք անդադ մեզ ներքաշում են այդ թեմայի մեջ, բայց այո, այդ կարգի բազմաթիվ բաներ կան, բազմաթիվ։ Այսօր ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ բնակավայր կարելի է գտնել, որ վերջ 2018-ից այս կողմ մի ինչ որ շատ էական գյուղի կամ բնակավայրի կյանքի որակի վրա պոզիտիվ ազդեցություն ունեցող ծրագիր չի իրականացել։ Շատ դժվար է գտնել։ Ես չգիտեմ, կարող է կան, ես չեմ բացառում, բայց շատ դժվար է գտնել։ Չնայած գործնականում կարծում եմ, որ չկան։ Եվ հետևաբար լիարժեք համաձայն եմ, բայց մի բան ասեմ, ոչ թե անհատական աշխատանքից է մեր պիլոտային ծրագրով բոնուսային համակարգը կախված, անհատական, բայց թիմային արդյունքներից, որովհետև թիմային, որովհետև այնուամենայնիվ, ինչպես պետական մարմինների ներկայացուցիչների առաջին համաժողովում ասացի, որ պետական աշխատանքը այնուամենայնիվ թիմային աշխատանք է։ Շնորհակալ եմ։